Տիկին Մկրտչյան, անվտանգային խնդիրների մասին բարձրաձայնեցին ձեր գործընկերները, հիմա իրավիճակը իսկապես ահազանգում են տարբեր շրջանակներ, որ լարված է, բայց իշխանությունները կարծեք անհոգ շարունակում են իրենց իդիլյան հեծանվավարությունը, նաև պետբյուջեի հաշվին, այս կոնտրաստը ինչով է պայմանավորված։ Ես կասեի, որ անհոգ շարունակում են խախտել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքները, անհոգ շարունակում են վաճառել մասնատել Հայաստանը այն փոքրիկ գունավոր բրոշուրներով եւ այն ներողություն բարձ համար, բայց գունավոր ժեստով, որը պատրաստել են եւ անունը դրել են Հայաստանի Հանրապետություն։ Իհարկե առաջնային խնդիրները դրանք անվտանգային խնդիրներն են, բայց խոսել նրա մասին, որ Հայաստանում միայն անվտանգային խնդիրներ են, դա այլ իրականությունից կտրվելու մասին է խոսում, որտեղ Հայաստանում գոյություն չունի ներքին կայունություն, չկա ներքին համերաշխություն, իսկ այդ խոսքի ատելությունը, ատելության խոսքը, այդ խոսքի նկատմամբ անհանդուրժողականությունը, ազատ խոսքի նկատմամբ անդադար բռնաճնշումները բնականաբար կազմակերպում եւ իրականացվում են հենց իշխանությունների կողմից, եւ այն դատարանի բակը, որտեղ մենք հիմա գտնվում ենք, հենց դրա վառ ապացույցն է։ Այս դատարանը ստեղծվել է հենց այդ ազատ խոսքը ճնշելու համար։ Այս դատարանում քննվում են բացառապես այնպիսի գործեր, որոնք կարվել են քնչական կոմիտեի Նիկոլա Հպատակ, Նիկոլա Հպատակ դատախազության եւ հակակոռուպցիոն կոմիտեի կողմից, նպատակ ունենալով այդ մարդկանց ներքաշել այնպիսի իրավական, ձևական իմաստով իրավական պրոցեսների մեջ, որոնք հնարավորություն չեն տա զբաղվել քաղաքական գործունեությամբ, քաղաքացիական խոսք, առավել եւս դիրքորոշում կամ ինչ-որ ակցիաների մասնակցություն ունենալ։ Պարոն Աշոտյանը, հանրապետական կուսակցության փոխնախագահը, այդ օրինակներից ամենավառն է, չնայած Հայաստանում շատ են քաղաքական բանտարկյալները եւ քաղաքական հալածյալները, միայն պարոն Աշոտյանով չի սահմանափակվել ներկայ իշխանությունը, բայց այսօր դատական համակարգի Նիկոլա Հպատակությունը հասել է այնպիսի աբսուրդի, որ մենք գալով դատարանի փրթե դատավարական պրոցեսի, մեզ ասում են՝ ճիշտ եք ասում, դուժող չկա։ Բայց ասում ենք, ու՞մ ենք վնաս պատճառել։ Պարոն Աշոտյանում ա վնաս պատճառել, ասում են՝ դե չէ, վնասել չկա։ Ասում ենք՝ լավ, բժշկական համալսանն ա, դուժել, ասում են՝ չէ, բժշկական համալսանը օգուտ ա քաղել, հիմա էլ ոնց որ իր նոր կազմով արդեն այդ նոր ռեկտորատով վայելում ա պարոն Աշոտյանի ստեղծած ձեռքբերած գույքը։ Ասում ենք՝ շատ լավ, պետությանն ա վնաս պատճառել, ասում են՝ չէ, պետությունը ի՞նչ կապ ունի, ընդհանրապես պետաիրավական հարաբերությունների մասին չի գնացել ստեղ խոսքը։ Ավելի աբսուրդ եղավ վերջերս մի քանի օր առաջ վերաքնիչ դատանի որոշումը։ Մենք էս մի տարի է Վահե Դոլմազյանին ասում ենք, որ Արմեն Աշոտյանի կողմից դատավարության մասնակիցների վրա ազդեցություն ունենալու փաստարկը գոյություն չունի ուղղակի։ Պարոն Աշոտյանը երբևէ որևէ կերպ, ոչ նախաքննության ընթացքում, ոչ դատավարության ընթացքում ազդեցություն չի գործադրել, դուք չունեք որևէ փաստ կամ ապացույց, ավելին որևէ կերպ չեք կարող ենթադրել, որ ապագայում կլինի նման ազդեցություն։ Վերաքնիչ դատան ասել, դուք ճիշտ եք ասում, ազդեցությունն էլ գոյություն չունի, պատասխան պաշտպանների բողոքի նշել է վերաքնիչ դատան, ասել է, բայց դա կալանքի հետ կապ չունի։ Այ ճիշտ եք ասում, 3 ամիս չէ, բայց հենա 2 ամիս էլ թող նստի։ Այս աբսուրդը եւ իրավականության բացակայությունը հենց խոսում ան նրա մասին, որ Հայաստանում քաղաքական հալածանքները ուղղորդվում, կազմակերպվում, այն որ մի դատավորն է, որ իմ ասածը պիտի չանի Նիկոլի անխախտ բանաձևը, շարունակում է գործել։